Ազգային համոտանգության մարմիններում ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, հարկադիր կատարումն ապահովող ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, Արցախի Հանրապետության ոստիկանության կարգապահական կանոնագիրքը հաստատելու մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, դատախազության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, Արցախի Հանրապետության քննչական կոմիտեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին, քաղաքացիական ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին, տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին, պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Հաջորդը՝ հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող մարմինի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, չափումների միասնականության ապահովման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին, Արցախի Հանրապետության ոստիկանության կարգապահական կանոնագիրքը հաստատելու մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, շահութարկի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին, առետրի հարկի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, հաստատագրված վճարների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Եվ վերջինը՝ պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Հարցեր կան նստաշրջանի օրակարգի հետ կապված, եթե կան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Քվեարկության է դրվում Արցախի Հանրապետության ազգային ժողովի 7-րդ գումարման 5-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշումը։ Քվեարկություն։ Բացստեղ ցույց տամ։ Կողմ 31, դեմ չկա, ձեռնպահ չկա։ Որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 2022 թվականի հունիսի 30-ի հերթական նիստի օրակարգը ներկայացնելու համար խոսքը տրվում է ազգային ժողովի նախագահ Արթուր Թովասյանին։ Այսօրվա նիստի օրակարգում պարտադիր քննարկման հարցերը երկուսն են. Արցախի Հանրապետության նախագահի 2021 թվականի գործնեության միջոցառումների ծրագրի ընթացքի արդյունքների և 2022 թվականի գործնեության միջոցառումների ծրագրի վերաբերյալ հաղորդումը, Արցախի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի կատարման մասին հաշվետվությունը, այնուհետև ներառված են քիչ առաջ նստաշրջանի օրակարգում հաստատված օրենքների նախագծերը, նորից չընթերցի, որոնց վերաբերյալ գլխադասային հանձնաժողովները ներկայացրել են դրական եզրակացություններ։ Այսօրվա օրակարգում ներառված են նաև հարցեր Հանրապետության նախագահին և կառավարության անդամներին և, ինչպես միշտ, պատգամավորական հայտարարություններ։ Հարցեր կան օրակարգի վերաբերյալ։ Հարցեր չկան, շնորհակալություն։ Քվեարկության է ներկայացում Արցախի Հանրապետության ազգային ժողովի 2022 թվականի հունիսի 30-ի հերթական նիստի օրակարգի մասին ազգային ժողովի որոշումը։ Քվեարկություն։ Ահա։
Կողմ 1 Տիկին Պետրոս, այո։ Կողմ 31 դեմ չկա, ձեռնպահ չկա, որոշումը ընդունված է։ Հարգելի գործընկերներ, առաջին մասով քննարկում ենք պարտադիր քննարկման ենթակահարցերը։ Եվ առաջին աչքում Արցախի Հանրապետության նախագահի 2021 թվականի գործնեության միջոցառումների ծրագրի ընթացքի արդյունքների և 2022 թվականի գործնեության միջոցառումների ծրագրի վերաբերյալ հաղորդումն է։ Ուզում եմ նշել, որ այդ հաղորդումը մենք քննարկում ենք կանոնակարգ օրենքի 114-րդ հոդվածին համապատասխան։ Ազգային ժողովի նիստում հաղորդումը քննարկվում է կանոնակարգի 115-րդ հոդվածի 3-րդ մասով հետևյալ տարբերությամբ։ Առաջին, հաղորդումը ներկայացնելու համար Հանրապետության նախագահին հատկացվում է մինչև 1 ժամ։ Երկրորդ, հարակից զեկուցմամբ կարող են հանդես գալ բոլոր մշտական հանձնաժողովների մեկական ներկայացուցիչներ, ինչպես նաև Հանրապետության նախագահի ներկայացմամբ կառավարության մինչև 3 անդամ, որից հետո նրանց կարող են հարցեր տրվել։ Եզրափակիչ ելույթի համար Հանրապետության նախագահին հատկացվում է մինչև 30 րոպե։ Այժմ խոսքը տրվում է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանին։ Խնդրեմ, պարոն նախագահ։ Չի լսվում, կաշկիր ես էլ չի աշխատում։ Չի աշխատում։ Հոյս կարծես կարմիրա, բայց նշոտ լսվում։ Մի քիչ բարձրացի, մի քիչ բարձրացի։ Միկրոֆոնը չի աշխատում։ Մի քիչ բարձրացի։ Չի աշխատում։ Շատ լավ, ես տում ավելի ստավ ասենց աշխատում։ Ստերից կարամ։ Հա, անդետ է։ Մի հատ ստակը եշիքին։ Ասում հետո եշի։ Ստեղ հարմար չտղթի եմ որ ոչ ինչ։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության անդամներ, ներկաներ։ Արցախի Հանրապետության Սահմանադրության համաձայն ազգային ժողովի այսօրվա նիստում ես ամփոփ կներկայացնեմ Արցախի Հանրապետության նախագահի 2021 թվականի գործնեության միջոցառումների ծրագրի կատարման ընթացքը և արդյունքները, ինչպես նաև 22 թվականի գործնեության միջոցառումների ծրագիրը։ 2021 թվական Արցախի Հանրապետության գործող կառավարության հետպատերազմյան գործնեության առաջին լրիվ օրացույցային տարին էր։ Այն բավականին բարդ էր անվտանգային քաղաքական, սոցիալ-տնտեսական գործոնների և դրանցով պայմանավորված բազում հիմնախնդիրների առկայության առումով և միաժամանակ հագեցած էր այդ հիմնախնդիրների լուծման ուղղված տարաբնույթ ծրագրային միջոցառումներով։ Անգնահատելի է Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի մեր հայրենակիցների աջակցությունը մեր բոլոր ձեռնարկումներում։ Արցախի կառավարությունը շարունակել իր որդեգրած մարդականոն ներքին քաղաքականությունը, ջանքերը գերազանցապես ուղղելով պատերազմական գործողությունների հետևանքների մեղման, բնակության կենսական առաջնահերթ խնդիրների լուծման, սոցիալ-հոգեբանական աջակցության ապահովմանը։ Մեր նպատակը միանշանակ է և դիրքորոշումների ամփոփող՝ հասնել անկախության միջազգային ճանաչման, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի անվերապահ ու անսահմանափակ իրացման ու ճանաչման միջոցով։ Հակամարտությունը պետք է կարգավորի խաղաղ ճանապարհով, սակայն Ադրբեջանի կազմում ցանկացած կարգավիճակ անընդունելի է։ Իհարկե, առաջին թեմա մեր պիտի լինի անվտանգությունը։ Կփորձեմ շատ սահմանափակ, քանի որ անվտանգության մեր կատարած աշխատանքների և անելիքների վերաբերյալ մենք կարող ենք դա անհրաժեշտություն լինի փակ գաղտնի հանդիպում ունենալ, չնայած ցավոք մեր բոլոր գաղտնի հանդիպումներից հետո արտահոսքը լինում է շատ ավելի կայծակնային, քան մենք սպասում ենք։ Բայց կոնկրետ հիմնական ջանքերի ուղղությունները՝ պաշտպանության սեփական համակարգի շարունակական բարելավում, շփման գծի ողջ երկանքով պաշտպանական նորամուծությունների ու մեխանիզմների ձևավորում, ինստիտուցիոնալ բարեփոխումներ պաշտպանության ողջ համակարգում, Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի հետ պատշաճ խաղաղորդակցման ապահովում և որոշակի աշխատանքներ նաև քաղաքացիական պաշտպանության համակարգի բարելավման ուղղությամբ։ Իսկ այս տարի արդեն ծրագրային ոչ թե որոշակի, այլ ավելի կոնկրետ։ Մեծապես կարևորում ենք Արցախի ժողովրդի անվտանգության երաշխիքների ապահովման հարցում ռուսական կողմի ստանձնած պարտավորությունների պատշաճ իրականացման համար անհրաժեշտ պայմանների առկայություն։ Ռուսական խաղապահ զորակազմի անժամկետ սկզբունքով տեղակայումը մինչև հակամարտության վերջնական ու համապարփակ կարգավորում
Եվ զգալիորեն ավելացնել խաղապահ առաքելության իրականացող անձնակազմի թվականակը, որի ուղղությամբ մենք բազմաթիվ դիմումներ, նամակներ և հանդիպումների ժամանակ բարձրաձայնել ենք։ Արտաքին քաղաքականություն։ Ադրբեջանա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման սկզբունքները մենք տեսնում ենք խաղ և բանակցային ճանապարհ միանշանակ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի անվերապահ ու անսահմանափակ իրացում և ճանաչում, Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչում, տեղահանված բնակության վերադարձ հայրենի տներ, ԵԱԿ Մինսկի խմբի միջնորդական միջազգային առաքելության պահպանում, սակայն Ռուսաստանի առաջնային դերակատարությամբ, Արցախի Հանրապետության միջազգային մեկուսացման վերացում, շարունակվել են ջանքեր և կշարունակվեն Արցախի միջազգային ճանաչման ուղղությամբ նոր հաջողություններ արձանագրելու նահանգային մակարդակի ճանաչման ու աջակցման ակտերի ընդունման առումով։ Ներքին անվտանգության, հասարակական կարգի պահպանում և արտակարգ իրավիճակներ։ Արտակարգ իրավիճակների ոլորտում շարունակվելու են աշխատանքներ հետևյալ ուղղություններով։ Արտակարգ իրավիճակների ժամանակ բնակության պաշտպանություն, քաղաքացիական պաշտպանության համակարգի պայմանների բարելավում, չպայտած դինամթերքի ու ռազմամթերքի հայտնաբերում և ոչնչացում կամ օգտագործում, տարածքների ականաձերծում։ Ներքին անվտանգության ոլորտում 2021 թվականի Հանրապետությունում գրանցվել է հանցագործության 1711 դեպք, 2020 թվականի 1211, նախորդ տարվա համեմատ աճելով 33.6%-ով։ Աճել է նաև հանցավորության մակարդակը, 10,000 բնակչի բաժինուկտող հանցագործությունների թիվը կազմել է 115, նախորդ տարվա 86-ի համեմատ։ Կատարվել են հետևողական աշխատանքներ երթևեկության կանոնների պահպանման, ապահովման և ճանապարհատրանսպորտային պատահարների նախականգման ուղղություններով։ Կշարունակվի այդ միջոցառումները և պարբերաբար բնույթ կկրվեն։ Կազմավորվում են ոստիկանության զորքեր, որոնք առաջին հերթին կմասնակցեն Արցախի Հանրապետության բնակության և հանրապետության պաշտպանության, ինչպես նաև հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության ապահովմանը, ռազմական և արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովմանը կպահպանեն հատուկ և կարևորագույն օբյեկտներն ու կապահովեն հատուկ բեռների տեղափոխման անվտանգությունները։ Առողջապահություն։ Կառավարությունը շարունակում է որակյալ հասանելի և արդյունավետ ութափանցիկ առողջապահական համակարգի ստեղծման ուղղված քաղաքականությունը։ 2021 թվականի պետական բյուջեի ֆինանսավորմամբ ֆինանսավորվել ավելի քան 12.5 միլիարդ դրամ, մոտ 60%-ով գերազանցելով 20 թվականի մակարդակը։ 2021 թվականին բարձրացվել են առողջապահական համակարգի աշխատավարձները 25% բժիշկների, 15% միջին բժաշխատակազմի, բուժանձնակազմի և 10%-ով կրտսեր և այլ աշխատողների, աշխատավարձների, իսկ 20%-ով ամբողջությամբ, մոտորապես դեռ կարող է որոշակի փոփոխություններ լինի, 20%-ով արդեն 22 թվականի հունվարի 1-ից։ Ընդլայնվել է պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնություն և սպասարկում ստանալու իրավունք ունեցող, ինչպես նաև անվճար և արտոնյալ պայմաններով դեղերակ ստանալու իրավունք ունեցող խմբերի ցանկը։ Բուժզարայությունների տրամադրման դեպքերի գերակշիռմասը կատարվել է պետական ֆինանսավորմամբ։ Պատերազմական գործողությունների ընթացքում վիրավորվում ստացած և ամբուլատոր կարգով բժողություն ստացած 173 քաղաքացու տրվել է ֆինանսական աջակցություն 91.5 միլիոն դրամով, բացի դրանից այն մեր քաղաքացիները, որոնք ստիպված պետք է բուժում ստանային Հայաստանի Հանրապետությունից դուրս, սկսած տեղափոխումից, ընթացիկ բուժումից և բոլոր ծախսերը, ու հիմնականում, եթե բարեգործական հիմունքներով եղել են հավաքագրումներ, տարբերություն ամբողջությամբ փոխհատուցվել է, ֆինանսավորվել է պետության կողմից։ Շարունակվել է կանանց առողջության պահպանման և ծնելության խթանման ծրագիր։ 2021 թվականին արտամարմնային բեղմնավորման նպատակով ՀՀ ուղեգրված 88 զույգերից բեղմնավորում իրականացվել է 33-ի մոտ, որի արդյունքում գրանցվել է 25 հղիություն։ Արցախի Հանրապետության մոր և մանկանառողջության պահպանման կենտրոնում գրանցված է արտամարմնային բեղմնավորման կարիք ունեցող 180 զույգ։ Այս կարևոր ծրագիրը շարունակական է և արդեն իսկ արձանագրել գոյացուցիչ և ուրախալի արդյունքներ։ Պատերազմի հետևանքով վնասված առողջապահական հաստատությունների շենքերի վերանորոգման աշխատանքներին զուգահեռ ավարտեն են հասցվել Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի նոր մասնաշենքի ավարտական աշխատանքները, կապիտալ վերանորոգվելով և համապատասխան գույքով ու սարքորոնով վերականգնվել է Մարտակերտի և Մարտունու շրջանային բուժմիավորումների անհետաձգելի բուժօգնության բաժանմունքները, բարելավել են Քոքսի անվան վերականգնողական կենտրոնի շենքային պայմանները, բացվել են նոր
ambulator bajanmunk, vor achetuele nor sarcavărumnerov. Bați de aniți morim mancan aroșceacean paparman Kenturii, norma asta și închi sarcaunire a Romov, Haia asta a mai cacan himna dramie Artin Caveșna campaimana vorvațiciun, ambuștiuțiam, nu jamana cachiți, sarcaunire apa avemăguțiam. Բարեգործական որոշ կազմակերպությունների հետ միասին աշխատանքներ են տարում Վանքի, Գետավանի, Հաթերքի և Կարմիր շուկայի բուժհաստատությունների վերանորոգման և անհրաժեշտ բժշկական սարքավորումներով համալրման ուղղությամբ։ Մեկնարկել է օրթոպեդային ծրագիրը Հայաստանի Հանրապետությունից ու Ռուսաստանի Դաշնությունից ժամանող առաջատար մասնագետների կողմից էլ տեղում իրականացում են համապատասխան ծառայությունները։ 2022 թվականի հունվարի 1-ից Արցախի Հանրապետությունում հաշվառված բոլոր քաղաքացիները Արցախում ստանում են անվճար բուժօգնություն, բացառությամբ ատամնաբուժական և ոչ բժշկական ցուցումներով պլաստիկ ու էսթետիկ վերակառուցողական ծառայությունների։ Սոցիալական որոշ խմբերում ընդգրկված քաղաքացիների համար ատամնաբուժական ծառայությունները ևս իրականացում են անվճար, իսկ 2021 թվականի ընթացքում այդ ծառայությունների պետպատվերի գները համապատասխանացվել են շուկայական գործող գների, ինչի արդյունքում տվյալ խմբերին պատկանող անձինք սկսել են իրապես անվճար կերպով օգտվել ատամնաբուժական ծառայություններից։ Գործություն, գիտություն, մշակույթ և սպորտ։ Արցախի Հանրապետության կառավարության 2021 թվականի գործունեությունը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ոլորտներում ուղղված եղել ամրագրված գերական նպատակների կատարմանը և ներկայացուցիչներով առաջադրված հիմնախնդիրների լուծմանը։ Երկարյա դպրոց ծրագիր 2021 թվականի 12 գյուղական դպրոց այս տարեսկզբին ևս երկուս արդեն գործում են։ Ի կատարումն Հայաստանի Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրի փոխհատուցվել 2020-2021 թվականներին ուսումնական տարվա բոլոր վարձավճարները հաշվի առնելով պատերազմի հարուցած սոցիալական դժվարությունների ողջ բնակության համար։ 2021-2022 թվականներին ուսումնական տարվա համար շարունակվել է գործող ծրագիրը բակալավրիատում առկա ուսուցման սովորող գրեթե բոլոր ուսանողներին, ինչպես նաև բակալավրիատում հերակա ուսուցման և մագիստրատուրայում առկա և հերակա ուսուցման սովորող սոցիալական որոշ խմբերի պատկանող ուսանողների վարձավճարների փոխհատուցում։ Փոխհատուցվել են նաև Հայաստանի Հանրապետության պետական ոհերի վճարովի հիմունքներում ընդունած ուսանողների 2021 թվականի ուսումնական տարվա ուսման վարձավճարները։ Բռնազավթած տարածքներում մշակութային ժառանգության պաշտպանության, մշտադիտարկում զեկույցներ, դիմումներ, միջազգային կառույցների պետական կառույցներին դիմումները ներկայացրել և նաև ձևավորել պետական խորհուրդ։ Արցախի մարզիկները մասնակցել են միջազգային մրցաշարներին, Եվրոպայի, աշխարհի և ՀՀ առաջնություններին, գավաթի խաղարկություններում, տարբեր մրցաշրջաններում, հուշամրցաշարների են մասնակցել, արձանագրել են փայլուն արդյունքներ և գրավել են առաջնային տեղեր։ 2022 թվականին ևս կրթության, մշակույթի և սպորտի ոլորտում պետական քաղաքականությունը ուղղված է լինելու կրթության համակարգի բարեփոխումների ակտիվացմանը, գործող մանկապարտեզների, դպրոցական շենքերի, մարզադահլիճների, մարզահրապարակների պայմանների բարելավմանը, նորերի կառուցմանը, երիտասարդության, հասարակական և քաղաքացիական ակտիվության խթանմանը։ Սոցիալական պաշտպանություն։ 2021 թվականին կառավարությունը շարունակել է ապահովել բնակության սոցիալական պաշտպանության քաղաքականությունը, կարևորելով սոցիալական իրավունքների լիարժեք ու ամբողջական իրացում։ Արցախի Հանրապետության քաղաքացիների սոցիալական ապահովության ուղղված ծրագրի կառուցման համար ծախսվել է շուրջ 23.8 միլիարդ։ 2021 թվականի հունվարի 1-ից ընտանիքում ծնված առաջին և երկրորդ երեխաներին տրվող միանավակ նպաստների չափը սահմանվել է 300,000 դրամ, նախկինում 100 և 200,000 դրամի դիմաց, իսկ եթե երեխայի ծնողներից մեկը կամ միակ ծնողը ունի հաշմանդամության խումբ, նպաստի չափը կազմել է 500,000 դրամ։ 40%-ով բարձրացվել է մինչև 2 տարեկան երեխաներին խնամող անձան տրվող ամենամյա նպաստի չափը, կազմելու 27,000 դրամ։ 22 թվականի հունվարի 1-ից բոլոր սոցիալական վճարները և պետական հատվածի աշխատավարձները բարձրացել են միջինը 20%-ով։ 2022 թվականի հունվարի 1-ից սկսած ընտանիքներում ծնված 3-րդ և հաջորդ երեխաներին նշանակվում է ամենամյա պետական նպաստ 50,000 դրամի չափով, մինչև 6 տարեկան լրանալ, իսկ արդեն 22 թվականին կգործի նաև տարիքը կփոխվի, այսօր մենք քննարկում ենք ֆինանսների նախարարի հետ և հնարավորության դեպքում տարիքը արդեն լրացուցիչ կհայտարենք։ Սոցիալական պաշտպանության ոլորտում պետության առաջնահերթություններից է մնում 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանված ու Արցախում
Հայաստանի Հանրապետությունում ապաստանած անձան սոցիալ-տնտեսական խնդիրների լուծումը, որի ուղղությամբ 2021 թվականին ՀՀ կառավարության հետ համատեղ իրականացվել են գույքային դրամական աջակցությունների կատարած ծախսերի համար փոխհատուցումների տրամադրման միջոցառումները. Հուլիսի 1-ից նաև փոխվելու է սոցիալական աջակցության տրամաբանությունը, արդեն քննարկում է, մենք գիտենք, բազմաթիվ բնակարանների փոխհատուցում, հյուրանոցային ծառայությունների փոխհատուցում եւ այլն, այդ բոլորը փոխարինելու է մեկ շնչի հաշվով 40,000 դրամի նախնական թվի, բայց վերջնական արդեն կարգ մշակելու պարագայում կներկայացվի։ Բացի դրանից մենք մեր կառավարության որոշումը փոփոխություն են կատարել այդ շրջանների պետության կողմից վճարող օակներ, փակմաժնի տիրական ընկերություններ, համայնքներ եւ այլն հաստիկների կրճատման առումով որոշումը երկարաձգել ենք մինչեւ հունվարի 1։ Աջակցություն է տրամադրվել Արցախի վերահսկողությունից դուրս մնացած համայնքների բնակիչներին ընդհանրիկի յուրաքանչյուր անդամի միանվագ տրամադրելու 300,000 դրամ։ Այս ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 10.6 միլիարդ դրամ, շահառուների թիվը 35,000։ Հրետանակոծության հետևանքով Արցախում բնակտարած կնավիրված կամ կորցրած ընտանիքների յուրաքանչյուր անդամի միանումակ տրամադրվել 250,000 դրամ։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմել է 1.3 միլիարդ դրամ, շահառուների թիվը 5,388։ Հայաստանում յուրաքանչյուր հյուրընկալված չափահասանձի համար տրամադրվել է 30,000 դրամ, Արցախում 45,000 դրամ։ Բյուջեն կազմել է 2.9 միլիարդ։ 4 ամիս անընդմեջ սկսած 21 թվականի մարտից Արցախում հաշվառված կամ բնակեցված անձանց աջակցության է տրամադրվել 68,000-ական դրամի չափով, բյուջեն կազմել է 27.1 միլիարդ դրամ, շահառուների թիվը 109,000։ Տեղանված եւ Արցախում բնակտարած կորցրած անձանց 21 թվականի սեպտեմբերից մինչեւ դեկտեմբեր ընկած ժամանակահատվածում ամսական աջակցություն է տրամադրվել հետեւյալ չափերով. Երեխաների 1, առաջին եւ երկրորդ խմբի աշխման թամներին 50,000 դրամականով, իսկ այլ խմբերին 25,000 դրամական չափով։ Այս ծրագիրը երկարաձգվել է մինչեւ 22 թվականի հունվար-փետրվար ամիսներին, երեխաներին տրամադրելով եւ առաջին եւ երկրորդ կաշկի աշխման թամներին տրամադրելով 40,000-ական, այլ խմբերին 20,000-ական դրամ։ Այս ծրագրի շահառուների թիվը կազմել է 37,000։ Բյուջեն 5.4 միլիարդ։ Բռնազավթած համայնքներից տեղանված Արցախի Հանրապետության գյուղական համայնքներում ժամանակավոր ապաստանած 672 ընտանիքների կառավարության կողմից տրամադրվել է անհրաժեշտ գույք և տեխնիկա։ 341 բնակելի տուն կահավորվել է ամբողջությամբ։ Դա իրականացվել է Արցախի Հանրապետության պետական բյուջեի և Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ 22 թվականի հունվարի 1-ից 20%-ով բարձրացվել է նաև կենսաթոշակների, հայկական մեծ պատերազմի վետերանների ամենամյա պատվովճարների եւ առանձին խմբերի քաղաքացիների ամենամյա դրամական օգնության չափերը։ Երկու եւ ավելի զոհ ունեցող ընտանիքներին տրվող ամենամյա դրամական օժանդակության չափը յուրաքանչյուր զոհի հաշվով սահմանվել 50,000 դրամ, նախկին 15,000 դրամի, համեմատ չաշատող անձանց մարիության նպաստը 253-ից 312,000։ Ընդհանուր առմամբ նշեմ, որ նման ծրագրերով ծախսվել է միջինը մոտորապես 62 միլիարդ դրամ։ Բնակարանային ապահովություն։ Ձևավորվել է բնակարանային հարցերի կոմիտե, որը մեծապես կանոնակարգել է բնակարանային ծրագրերը եւ դրանց իրականացման ընթացակարգը։ 2021 թվականին մեկնարկել է ավելի քան 3600 նոր բնակելի, 21 թվականի եւ 22 թվականի այս անցած ժամանակահատվածում 3600 նոր բնակելի տների ու բնակարանների կառուցման աշխատանքները, առաջիկայում այն անցնել է 4,000։ Պետական միջոցներով, Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով, բարեգործական այլ միջոցներով, այս փուլում ներդրումային միջոցները, որը հետո գնում է իրականացվելու պետության կողմից։ Արձանագրվել են 44 օրվա պատերազմի հետևանքով տուժված 7,622 շենքեր ու շինություններ, որոնց հիմնական մասի վերանորոգման ուղղությամբ աշխատանքները մեկնարկել են 21 թվականին։ Մասնավորապես ավարտին են հասցվել 2,445 շենք ու շինության վերանորոգման աշխատանքները, բացի դրանից ավելի քան 1,000 բնակելի տների ու հասարակական նշանակության օբյեկտների համար տրվել են շինանյութեր, հիմնականում տանիքների վերանորոգման նպատակով, իսկ շուրջ 2,500 բնակելի տներում ու բնակարաններում փոխվել են պատուհանները և դռները։ Զոհված ծառայողների ընտանիքներին պատկանող 246 բնակելի տներում ու բնակարաններում մեկնարկել են վերանորոգման աշխատանքները, որոնցից 130-ը ավարտին են հասցվել։
Տեղանված անձան ժամանակավոր կացարաններով ու կետության վազագույն պայմաններով ապահովելու նպատակով պետության կողմից վարձակալվել է 3400 բնակարան և անակյուն տրամադրվել պատերազմի հետևանքով մնացած ու սոցիալական ծանր պայմաններում հայտնված ընտանիքներին։ Հյուրանոցների, ջևանատների և հյուրանոցատիպ հանգրվանների սեփականատերի հետ կնքվել է հյուրանոցային և սննդի ծառայության մատուցման 85 պայմանագիր, այդպիսով շուրջ 2000 քաղաքացու ժամանակավոր ապահովելով կացարաններով։ Շարունակվել է Արցախում մշտական բնակվող ընտանիքների բնակելի տների կառուցելու նպատակով անհայտուց պետական ֆինանսական աջակցության տրամադրման ծրագիրը, որի շրջանակներում 2021 թվականի դրամական աջակցություն է տրամադրվել 92 ընտանիքների։ Նշված ծրագրում 2021 թվականին ընդգրկվել է նաև Ստեփանակերտ քաղաքը, գիտեք, նախկինում Ստեփանակերտը չկար, բայց մենք կարևորում ենք սեփական ռեսուրսներով բնակ տարածքների բնակելի տների կառուցման աշխատանքները և այս տարի ավելի մեծ գումարներին ուղղվելու, չի բացառում նաև փոխվի տրամադրվող աջակցության չափը։ Տնտեսություն, ավելի մի երկու թիվ էլ ես ներկայացնեմ բնակարանների հետ կապված, ընդհանուր առմամբ 2021 թվականի և այս ժամանակահատվածում բնակարաններ տրամադրվել են, նոր բնակարանների մասին է խոսքը, նորակառույց 377, երկրորդային շուկայից գնված բնակարանների քանակը կազմել է 304, չհաշված նշել են, որ երկրորդային, ավելի ճիշտ, գյուղերում արկաազատ բնակֆոնդի վերանորոգման առումով ավելի քան 600 ընտանիք։ Հիմնականում Ստեփանակերտ, Ասկերան, Կաղարծի, Կարմիր շուկա, Սեփավան, Դարավ բնակավայրերում և նաև շրջաններում այսօր շարունակում են այդ աշխատանք, իհարկե այս ամիսների ընթացքում որոշակի աշխատանքների տեմպի անկում ունենք, բայց այն շուտով կվերականգնվի։ Տնտեսություն և հարկաբյուջետային քաղաքականություն։ Արցախի Հանրապետության ազգային վիճակագրության ծառայությունը արձանագրել է 2021 թվականի Արցախի Հանրապետության սոցիալ-տնտեսական վիճակի բնութագրող հետևյալ ցուցանիշները։ Տնտեսության ակտիվության ցուցանիշը կազմել է 88.5%, իսկ համախառն ներքին արդյունքը 249.4 միլիարդ դրամ, նախորդ տարվա 270.9 միլիարդ դրամի դիմաց։ Իհարկե մեր պլաններով արդեն այս տարի մենք պիտի 400 միլիարդ անցնեինք, բայց իհարկե հետ պատերազմի հետևանքները պարզ են։ Համախառն ներքին արդյունքի ավելացի տեմպերը կազմել են 87.3, դեֆլատորը 105.5%, համախառն ներքին արդյունքի 12.7%, տնտեսական անկման շուրջ 9% կետը կազմել արդյունաբերությունը, ներառյալ էներգետիկան հիմնականը, 4.8% գյուղատնտեսությունը, մնացած 4.2% առևտուր և ծառայություններ։ Միջին ամսական անվանական աշխատավարձը 21 թվականին կազմել է 205.000 դրամ, 20 թվականի 188.000 դրամի դիմաց, գրանցել է 8.7% աճ, պետական համակարգով բարձրացել ենք բավականին, բայց մասնավոր հատվածում կա խնդիրներ և իհարկե կարող է փաստացի աշխատավարձների բարձրացումը տեղի ունեցել, հարկային հաշվետվություններում այդ խնդիրը կա և օրեր առաջ ես հարկային համակարգի աշխատողների հետ հանդիպման ժամանակ տվելու համապատասխան հանձնարարականներ, ընդհանուր առմամբ մեր հարկային դաշտը վերաբերելու այն իրավիճակին, որ ունեցել ենք նախապատրաստման ժամանակահատվածում։ Մենք հասկանում ենք, որ հասկացել ենք, ավելի ճիշտ ինչ-որ չափով հետ պատրաստման իրավիճակում որոշակի խստությունը բացակայել է, բայց այն պետք է վերանայել։ Հարկային եկամուտների և պետական տուրքի մասով պետական բյուջե մուտքագրվել է 34.3 միլիարդ դրամ, պլանը գերակատարելով 43%-ով կամ 10 միլիարդ դրամից ավել։ Ես նաև նշեմ, այս տարի մենք նախնական ունենալով ենք ավելի քան 45 միլիարդ դրամի սեփական եկամուտներ և 2017 թվականի ցուցանիշը մենք անցնում ենք, 2017 թվականի մենք ունեցել ենք 37 միլիարդ դրամ, մուտքեր այս տարի արդեն 45, իսկ ունեմ է մյուս տարի արդեն անցնելու ենք նաև 18 թվականը։ Երկու 2021 թվականին պետական բյուջեի փաստացի ծախսերը կազմել են 224 միլիարդ դրամ, ավելի քան, ապահովելով նախատեսված ծրագրի 91.4%-ը։ 21 թվականին պետական բյուջեն կատարել է առանց ընթացիկ ծախսերի գծով էական պարտքերի կուտակման։ Պետական բյուջեի ծախսերի մասով է ավելացված գումարը հիմնականում ուղղվել են պատերազմական գործողությունների հետևանքով դժվարկացության մեջ հայտնված ֆիզիկական և իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների կատարմանը,
Ինչպես նաև նյութական վնասկրած ֆիզիկական եւ իրավաբանական անձանց եւ պետական ֆինանսական աջակցություն հաջակցության տրամադրմանը անօթեւա մնացած եւ սոցիալական ծանր պայմաններում հայտված անձանց ժամանակավոր կեցության համար կացարանների վարձակալությանը, ողորմման համակարգի ջրագծերի, ջրամբարների, ջրատար ցանցերի, ջրավազանների կառուցմանը, վերանորոգմանը, գյուղատեսության ոլորտում գործող ծրագրերի ընդլայնման ու նաև մի շարք նոր ծրագրերի իրականացմանը, համայնքներում ենթակառուցվածքների զարգացման եւ բարելավման, գյուղական բնակֆոնդի նորոգման, հնարավորությունների ընդլայնմանը, հրետանակոծությունից վնասված բնակֆոնդի վերանորոգմանը, բնակության շինանյութերի տրամադրման, համայնքներում հին բնակֆոնդի վերակազմման եւ գործարար ակտիվության վերակազմման։ Ֆինանսական աջակցության տրամադրումը պետական բյուջեի դեֆիցիտի համալրման նպատակով Արցախի հանրապետության կողմից թողարկվել է պարտատոմսեր, սպասարկման համար կատարվել են ծախսեր։ 2022 թվականի կանխատեսումային համախառը ներքին արդյունքի ծավալը կկազմի մոտ 263.7 միլիարդ դրամ, 8% աճ, իսկ պետական բյուջեի եկամուտները նշեցի, սեփական եկամուտները 45 միլիարդ։ 22 թվականի պետական բյուջեի ընդհանուր եկամուտները 184 միլիարդ, ծախսերը 215, պակասորդը 31 միլիարդ։ Ես նաև որոշակի թվեր եմ ուզում ներկայացնել։ Վնասների փոխհատուցման առումով, ավելի ճիշտ հիմնական միջոցների կորստի արդյունքում պետության կողմից փոխհատուցվել է ընդհանուր առմամբ 21 միլիարդ դրամ, որից կանխիկ փոխանցումը կազմել է 2 միլիարդ դրամը, մնացածը պարտատոմսերի տեսքով եւ շարունակում է։ Իհարկե, նաեւ ես այստեղ մի քանի թիվ նշեմ. անհատական գործերը, որը հանձնվել է կոմիտեին, կազմում է 9871, բավարարված անհատական գործերի քանակը 1462, որպեսզի պատկերացնենք, ինչ ահռելի թվերի մասին է խոսքը գնում փոխհատուցման առումով։ Բնակարանների վարձելու կամ ժամանակավոր կացարաններով պահպանման նպատակով իրականացվել է մոտ 6.7 միլիարդ դրամի աշխատանքներ։ Ենթակառուցվածքներ. Էներգետիկայի բնակավարում իրականացվել են էլեկտրասնուցման և գազամատակարարման վերակատման աշխատանքներ, շարունակվել են Հանրապետության էներգետիկ համակարգի բաշխիս ցանցի արդիականացման, գազամատակարման համակարգի գազատարների և գազասարքարումների արդիականացման վերակազմման աշխատանքները։ Բնակության կողմից 21 թվականին օգտագործված էլեկտրաէներգիայի, գազի, բջջային հեռախոսակապի և ինտերնետ ծառայությունների վճարների փոխհատուցման առումով պետական բյուջեից տրամադրվել է 11 միլիարդ դրամ։ Իվանյան Խնածախ, Խառաչաձոր, Հաթեր, Կոճողոտ, Մուխրաթաղ, Ճանկաթաղ, Եղցահող, Նորշեն, Ծովատեղ համայնքները մեկնարկել են խմելու ջրի համակարգերի կառուցման աշխատանքները։ Ավարտում է Բերդաշենի և Ճարտարի մի հատվածի արտաքին ջրամատակարարման այդ մեծ ծրագրի իրականացման աշխատանքները առաջիկա օրերում արդեն կշահագործվի։ Ավարտում է այս օրերին, այս մի քանի օրվա ընթացքում մեր ամենամեծ խոշոր ծրագիրը՝ Վադարա ջրամբարի և Ստեփանակերտի խմելու ջրի, ավելի ճիշտ Բադարակ ջրամբարի մեծ պրոյեկտի այն հատվածը, որը ապահովելու է Ստեփանակերտի և Ասկյանի շրջանի մի շարք բնակավայրեր և ահագին տարածքների ոռոգման աշխատանքներ ապահովող այդ խմելու ջրի, ավելի ճիշտ այդ խողովակաշարի կառուցման աշխատանքը։ Մոտ 5 միլիարդ դրամով պրոյեկտը սեպտեմբերի սկզբերին հանրահարականի արդյունքում այս մի քանի օրվա ընթացքում մինչև հուլիսի 10-12-ը ավարտված է լինելու և Ստեփանակերտը և Հարակից շրջաններ, Հարակից բնակավայրերը չեն ունենալու խմելու ջրի խնդիր, և ամենակարևորը մենք լուծելու ենք նաև որակյալ խմելու ջրի հարցը։ Գիտեք, որ Ստեփանակերտը հիմնականում ապահովում էր խմելու ջրով Ղայբալու գետից, իսկ վարարումների ժամանակ մենք ունենում ենք փոխտորման այնպիսի աստիճան, որ ֆիլտր կայանների վիճակի չէ մաքրելու, և Բադարա մինչև ջրամբարը կառուցելը մենք այդ խողովակաշարում նաև ապահովում ենք այդ խնդիրը։ Իսկ ջրամբարի աշխատանքները շարունակվելու են, համոզված են, որ 3 տարվա մեջ ավարտվելու է։ Կապի բնակավարում նոր սեփականատերի, որի բոլորին հետաքրքրում է, հայաստանյան կազմակերպությունը, որը ներ է դրել ավելի քան 10 միլիոն դոլար, և որի արդյունքում մենք ունենալու ենք ամենաէժան և ամենաորակյալ կապը։ Առաջկա օրերին նորից վերանայվելու է սակագները, և Ղարաբաղ ծելեկոմի սակագները նորից եմ կրկնում, պիտի լինի ամենաէժանը։ Եվ բոլոր առումով այսօր հանձնարարված է, քննարկում են
կազմակերպության հետ եւ կապահովի եւ դրա մասին լրացուցիչ կայտարվի։ Իսկ այն կեսլուրերը, որ օտար երկրյա քաղաքացիներ եւ այլն, նշեմ, որ մեր երբ որ մեր Արցախ-Ղարաբաղ Տելեկոմ ունեցել է խնդիր սեպտեմբերի 27-ին, հա ամբողջությամբ կապը արդեն խզված էր եւ ժամերի ընթացքում մենք կարող ենք զրկվել ընդհանուր կապի համակարգից, այդ նույն ընկերությունն է վերականգնվել։ Եվ նրանք իմ կարծիքով ամենապրոֆեսիոնալ կազմ են, առանց անուններ բացահայտել, որտեղ այդ ընկերությունները, մենք ունենք նման այլ ընկերություններ, որոնց սեփականատերերը մենք գիտենք, բայց այժմանակ չենք բարձրաձայնում, հասկանալով ինչ խնդիրներ նրանք ունեցել նախկինում եւ այսօր էլ ունենալու են միջազգային հարթակներում եւ ինվեստիցիոն գումարներ ներգրավելու եւ ինչու՞ չէ նաեւ նրանց խնդիրների առումով։ Շարունակում են, որոք ավելի ճիշտ ավարտման փուլում է մեր ամենախոշոր ոռոգման ցանցերից մեկը՝ Նախիջևանիկ, Փրջամալ, Վարդաձոր, Խնաբադ, Խրամորդ եւ Ասկերանի եւ Իվանյանի հատվածի պրոյեկտը, վերջնական թիվը պարզ կլինի, բայց մի քանի մինչեւ 2500-3000 հաստատ կանոնավոր ոռոգման մենք հնարավորություն ենք ունենալու, իսկ Բադարաջ ջրամբարը կառուցելու անուրումով մշտական կանոնավոր, այսօր եթե կանոնավոր եղած ռեսուրսների շնորհիվ, այսինքն ջրում ինչ գետում ինչ ռեսուրսներ ունենք, ապա Բադարաջ ջրամբարի կառուցման արդյունքում այն ամբողջությամբ կարգավորվելու է։ Հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ այսպիսին է մեր հանրապետության կենսագործներության տարբեր ոլորտներում կատարված աշխատանքների ու անելիքների ամփոփ պատկերը։ 2021 թվականը մեր հանրապետության համար պատերազմի հետևանքների վերացման և բնականոն կենսագործներության վերակազմման տարի էր։ 2022 թվականին ևս միասնաբար և հետևողականորեն շարունակելու ենք Արցախի անվտանգության ու սոցիալ-տնտեսական զարգացման ուղղված աշխատանքը, այդ ճանապարհին կարևորելով յուրաքանչյուրի ջանքն ու եռանդը, ներուժը Արցախում, այլ Հայաստանում և Սփյուռքում։ Իշխան հայրենիքի բարության ու բարգավաճման շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, հիմա հաղորդման վերաբերյալ հանրապետության նախագահային հարցեր, խնդրում եմ միայն հաղորդման վերաբերյալ, որովհետև ժամը 1-ին մենք հնարավորություն կունենանք հանրապետության նախագահի նաև այլ հարցեր ուղղելու, որոնք ներկայացված չեն հաղորդագրության մեջ։